վերջը եւ պատահական չէ որ հոխորտում է թշնամին որ շատ ոգևորված է որ երկերը գրում իրենց ուրեմն այստեղի ներկայացուցիչի այդ Փաշինյան Նիկոլի վրա պարում են հրճվում են ասում են որ բայց նաեւ իրենց զարմացրել է մի բան որ իսկապես այն ազգն է որին պարտվել են իսկապես սրանք հայեր են եւ այն հայկականությունը կրող զանգվածն է որը կարողացել է ձեռքախփի սեղանին եւ ասի ես հայ եմ ես հաղթական եմ եւ ես պիտի կարողանամ իմ հաղթանակների տերը լինել ցավոք սրտի ես հիմա լսում եմ նաեւ այդ ընտրությունը կազմակերպողներին շատ քչերն են խոսում պատժելու մասին ես մտածում եմ միայն Քոչարյանի մոտ տեսա իր ելույթում որ հստակ մարդը դրեց որ ասաց պատիժը լինելու է Եվ սա նաև սրանց Պատիժ ոնա պիտի պատասխան տան, թե չէ։ Մի ամբողջ հայրենի, մի ամբողջ սերունդ կոտորել, մի ամբողջ հայրենի Թշնամուն բերելներ, ժողովրդին թոշակառուներին մատնել սովի։ Դա լինելու է, եւ ես խայտարակ թալանը գծելուց ու ամեն ինչի։ Նրանք ովքեր Արտաքին պարտքը կրկնապատկել, հետո գալ մի հատ ասես լկտիաբար մատը թակը չխոսած հանկարծ այդ կնոջը ասում է նստած։ Բա ալեն, բա մի հատ ձեն հանի։ Նայեք, այդ կինինքը շատ լավ պատասխանեց հրաշք, նա որովհետև ինքը ճշմարտության նաև կողմն էր, ինքը ստելու կարիք չուներ, ինքը ցույց տվեց, որ իր դիմացը ընդամենը դուխով տրյապկա է, փալասա, որը իրենից ոչինչ չի ներկայացնում եւ մի աղջիկ իր հրաշք բալիկի է, դա ամբողջ հանրությանը ցույց տվեց եւ երբ հետադարձ նայել էին եւ հասկացել էին, որ ձայների մեծ խմբականակ կորցնում են դրանով, այստեղ ոչ թե բարոյականությունը մղեց, որ ասի գիտես արի ներողություն խնդրեմ կամ չգիտեմ ինչ, նախ ինքը պիտի գնար ներողություն, երկրորդը նա հասկացավ, որ ուրեմն թե չէ ինչ բարոյական արժեք, ես վերջերս կարդում էի դեռ Անտիպ Գայանե Փաթյանի վեպը, ասում է այդ վեպում մի դրվագ կա, ասում է ինչքան դրսում զիբիլ տեսակ քաշեցին մեր երկիր, հետնել եւ շարունակում է ասում է վախենում եմ որ գա մի ժամանակ որ արդեն բարոյական լինելը ամոթալու վիճակ լինի եւ տեսեք ինչ ասում եւ այո ԿՊ-ի մնալու դեպքում նաեւ այդ հարցն է տենց լուծվում որովհետեւ իրենք այդ ամեն ինչը շրջանցում են նրանց համար բարոյականության գագաթնակետը հայրենիք ունենալն է այդ ծնողների հանդեպ սերն է, նվիրումն է, զավակների հանդեպ սերն է։ Սրանց մոտ դա բացակայում է։ Սրանք նայում ես ծնող են ոնց որ չունեն, չգիտեմ ինչ որ։ Ինչ է կատարում մեր ժողովրդի հետ, որ կոնկրետ ինքը ընտրություն ունի, չէ՞, ինքը, ասենք, երկու հոգի եկել են հրապարակ։ Երկրորդ նախագահն է եւ Սամվել Կարապետյան, ասենք, այս մարդիկ ի վերջո պիտի մարդկանց աշխատանքը, չէ, արած գործը տեսնես։ Այն մեկը բանը խաղաղություն է, այն մեկը շենացրել է, այն մեկը բերել է եւ կողքը տեսնում ես մեկին մի հատ աղբակույտ, որ ավիրել է, հանձնել է, ինչի է գնում ժողովուրդը կարա չէ ասի, ես էի չէի հասկանում։ Մենակ անարժանապատիվ մարդ ինչքան պիտի ինքնագնահատականը ցածր լինի, որ դու գնաս աղբի հետևից, գնաս սատանայի հետևից, դու գնաս կործանողի հետևից, դու գնաս սպանողի հետևից, դու գնաս այդ գարշելի, ասենք այդ թմրադեղերի մեջ թաղված այդ խմբակույտի հետևից Լավ, այսքան ինքնագնահատականը ցածր։ Մենք թույլ տվեցինք, որ մեր ժողովրդին խաբեն, եւ սրանք խումբը որ եկավ, Ինչքան կարելի է խաբել, 8 տարի շարունակ։ Հիմա համաձայն դեռ գնալու է ձայն։ Ժողովուրդը կարա ասի, չէ, ի վերջո, ինքը իր մեջ մտածի, որ լավ, ես էի չէի հասկանում, ես քաղաքականությունից հեռու եմ կամ ես։ Բայց բացատրում եմ։ Բալա ուր էին մեր գործիչները, ուր էին նրանք, ովքեր իրականորեն կասեն, երկիրակորում, երկիրավերանում, ԿՊ-ն գալիս է վերած այն որ ասում են, ինձ ասում են, ես եկել եմ Արցախը հանձնելու խափում են այս, բայց տեսակ հանձն է, ինձ ասում են այս այն, այսինքն սրանք մի բան են շահել։ Ճղում էր, ենք սիրում ենք Արցախ, ենք սիրում ենք հայեր, բա ասում ենք, լավ ասենք այդ ասածը չեն ուզում լսել, հիմա տեսել են, չէ, կործանված հայրենիք, տեսել են, չէ, կործանված սերունդ, տեսել են, չէ, քարապատված եռաբլուր, տեսել են, չէ, ավիրված ասված, տեսել են, չէ, շիրիմները թողում, ես հիշում եմ, որ ասենք մեր հայրերի, մեր ծնողների սերունդը շիրիմների հանդեպ այդ ինչ վերաբերմունք ուներ, իրանց համար դա սրբավայր էր, ես հիշում եմ ինչպես էին այդ հաճախումները իրենց ծնողների շիրիմների տատու պապու հորի չէր, պապու տատու գիտեն մեկը կա, որ իր համար թանկ է, այդ ինչ որ արժեք է Հա, բայց իրենք բերել են իջեցրել են ժողովրդին այդ մակարդակի, որ դու էլ վերջ են հատակից ես, ու ժողովուրդը ասում է ճիշտ է, ու այդ մասը ես գրում եմ Նիկոլեմ